բայց կարծում եմ դու հավիտեն չես կարող այս ընթացքով շարունակել։ Այդ նշաձողը չպետք է ինչնի, ինչքան էլ որ մեր վրա փորձում են դերսից ճնշում գործադրեն, 100%-ով արդյունավետ չի, եթե Նիկոլ Փաշինյանը դեռ իշխանության է, բնականաբար իշխանությունն էլ իմանում է, դե լավ, այսքան գալիս են, մի 4 օր հարավակ են անում, 5 օր հարավակ են, 6-րդ օր ապոպում են, 7-րդ օրն էլ չեն աշխատում, տարապես հանգստանում են, դե իշխանությունն էլ միաժամանակ այն սովորում արդեն այս ընթացքին, վաղ չի զգում քո շարժումից, այդ արդեն պիտի կարողանան, պիտի գիտակցել, որ այս պահին քննադատության չի, պիտի իրար կողքի կանգնենք, քննադատության ժամը կգա, երբ որ այս իշխանությունը չեղավ, հետո կարելի է նստել մեկս մյուսին քննադատել, մեկս մյուսի թերություններն ասեմ, ես էլ եմ։ Բարև ձեզ, իրավունքի տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ Ռոբերտ Մարկարյանի, շնորհակալություն պարոն Մարկարյան հրավերն ընդունելու համար, նախ բարի գալուստ հայրենիք, միշտ երկրի համար ծանր իրավիճակում դուք հայրենիքում եք և նաև այսպես ասած պայքարի հրապարակում։ Պարոն Մարկարյան, ձեր գալը և թեժ իրավիճակը, հա, փողոցում համընկան, ինչ կասեք նախ հունիսի 3-ին տեղ ունեցածի մասին, այն բիրտուժը, որ ոստիկանությունը կիրառեց, արդյոք սա վկայում է, այսինքն վերջին ճիքերի մասին, որ իշխանությունը այսպես ասած փախչում է իրենց տակից, թե սա եւս մեկ անգամ վերահաստատում է, որ իշխանությունը դեռ ամուր է իր դիրքերում։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, ես այդ օրը կայի, այսինքն հունիսի 3-ի մասնակցում եմ այդ երթին, ուղղակի հենց այդ առաջի, ես չեմ ասում առաջի շարք, բայց կոտե 3-4 շարքերում էի, որոնք ասենք պատտվեցին Ռոշանից դեմի դեմիջանով մի շարունակեն եւ այդ բախումը տեղի ունեցավ, չափազանց անիմաստ մի բան է, որտեղ նույն ճանապարհով մենք հաջորդ օրը քայլեցինք, գնացինք առանց որևիցե արգելքի, որից է խնդիրը չկար, ասենք այդ օրն էլ կարելի էր հանգի ճանապարհը բացել եւ ժողովրդին թուղթ տալ գնալ, քանի որ ժողովուրդը հայտարարեց, հայտարարվեց, որ առանձնատներից հեռանում ենք, ներս մտնելու ոչ մի մտադրություն չկա, բռնության մտադրություն չկա եւ ուղղակի հեռանում էր, այսինքն որից է խնդիրը չպետք է լիներ։ Ես կարծում եմ շատ բարձր սադրանք էր իշխանությունների կողմից, այդ միտումնավոր կերպով փակեցին ճանապարհը, տանելով իրավիճակը սրելով, քանի որ շատ հասակ նպատակ ունեին, ուժ կիրառել, ուժի ցուցադրում անել, այդտեղ հավանաբար ինչ-որ վախի ու սարսափի մթնոլորտ ստեղծել հասարակության մոտ, եւ վերջնաշվով կանայք են, երեխաներ են, հավանաբար պետք է հաջորդ օրը հրաժարվեին մտավախությունից, որ կարող է կրկին բախում լինի չգային, բայց հաջորդ օրը բարբախտաբար տեսանք, որ ավելի շատ մեծ թվով մարդիկ էին մասնակցել։ Շատ պարզ է, որ խոսում են իրենց մտահոգության մասին, վախի մթնոլորտի մասին, եթե իշխանությունը ամուր լինի, ամուր հիմքերի վրա լինի, մտահոգություն չունենա իր գոյության մասին, ինքը վստահ լինի, որ լեգիտիմ է, վստահ լինի, որ թիկունքում ունի ժողովրդին եւ այն ենթադրյալ մանդատը, որ անդրադառնում են, մենք ունենք, նման բռնության չէր գնալու, ճանապարհը կբացեր, ժողովուրդն էլ ոչ մի բռնություն չէր գործադրել, քերանար կգնար։ Բայց այդպիսի ագրեսիվ մոտեցում ցուցաբերելը վտկայում այն մասին, որ իրենք էլ գիտեն, որ իշխանություն իրենց տակից կամած դուրս է գալիս, գնում է, չունեն նախկին հենարանը ժողովրդի մոտ, այլ ամբողջ մանդատների մասին այդ միֆերը, որ ստեղծել են, միայն կարծեմ իրենք են հավատում, իրականությանը չեն համապատասխանում, եւ շատ հստակ կերպով այո խոսում է իրենց վախերի մասին եւ այն վատ ճակատագրի, որ կարծեմ սպասվում է իրենց իշխանության շատ շուտ։ Դեպքերը տեղի ունեցան Եվրամիության դեսպանատնից քիչ այն կողմ, հա, եւ մինչ այսօր միջազգային որևէ կառույց, որևէ դեսպանատուն մի դատապարտող, մի կես խոսք անգամ չասաց, հա, երբ այդ լուսաձայնային նռնակների տակ կային փոքր երեխաներ, կանայք, ծերեր, հաշմանդամներ, ինչի մասին է սա վկայում, հա, միթե այդ ամենը չէին տեսել, չէին լսել, թե չեն ուզում տեսնել դեսպանատները։ Բնական է նրանք տեսել են, բայց երբեմն չտեսնելու են տալիս, իհարկե դա դատապարտերի եւ ադ երևույթ է, որ իրենք չեն արձագանքում, չեն ասում, բայց կարծում եմ այդ բաժնում նաեւ մենք ունենք անելիք, որ թերանում ենք, այսինքն մենք էլ պիտի պահանջատար լինենք իրենցից, օրինակ հաջորդ օրը ցույցը պետք է լինի, օրինակ այդ կառույցների դիմաց ժողովուրդը գնա կանգնի, պահանջի, որ ինչու դուք չեք արձագանքում, ինչու համապատասխան պատասխան չենք, արձագանք չի լինում ձեր կողմից։ Եվ ես գիտեք, երբ դա դու չպահանջես, նրանք հենց նույն վիճակով կշանակեն Նիկոլին հովանավորել, բայց վերջաշով նրանք էլ ինչ-որ սահման ունեն իրենց, ասել դու եթե պահանջատար լինես, նրանք իրենց ամբողջ հեղինակությունը չեն ծախսել Նիկոլի համար վերջնաշվով, միտեղ պարտավոր են լինելու արձագանքեն, միտեղ պարտավոր են լինելու ինչ-որ հայտարություն հրապարակեն, ասում եմ իրենց արածը դատապարտելի, բայց նաև մենք թերանում ենք պահանջատար լինելու հարցում եւ կարծում եմ մենք պիտի պահանջատար լինենք, տարբեր հայտարարություններով, փաստերով ներկայանանք, պահանջենք եւ ուզենանք, որ ապայման ինչ-որ արձագանք լինի իրենց կողմից։ Գոնե պատրանքի տեսքով Նիկոլ Փաշինյանը տպավորություն ստեղծեց, որ դեռ ինչ-որ մի զանգվածի կողմից ընդունելի է, հա, նա հայտնվեց Կիրակի օրով գինու փառատոնին,
նկարվում էին իր հետ, իսկ Արայիկ Հարությունյան, աշխատակազմի ղեկավարը կառավարության, հայտարարեց, որ նույն 2018-ի մթնոլորտն էր տիրում։ Ինչ կասեք այս մասին, դեռ կա ինչ-որ զանգված, որ Նիկոլ Փաշինյանին, այսպես ասած, սատարում է, թե սա էլ, այսպես ասած, կադրեր էին, որոնք հրամցվեցին Հարությանը։ Եսեք այն, որ եթե ամուսնանք հավակնենք հասարակություն 100%-ով Նիկոլ Փաշինյանի դեմը, անիմաս այդ հավակնություն կլինի, որտե վերջնասով եթե այդպես լինեն, Նիկոլ ինչ էր անում այսօր իշխանության ղեկին։ Շատ բնական է, որ մի ինչ-որ հատված դեռ իրեն պաշտպանում է, դեռ իրեն հավատում է, բայց ինչ կոնկրետ վերաբերում է երեկվա այդ ուրեմն գինու փառատոնին մասնակցության, այդպիսի տպավորություն փորձ կատարվեց ստեղծելու։ Մենք էլ գիշ երեկոյան, այսինքն այդ պատկերները տեսնելով մի տեսակ վատը զգացինք, անձամբ ես գրառում եմ արել Facebook-ում, բայց հետո երբ նստել եմ այդ կադրերը նայել եմ ինքս իմ մոտ վերլուծել եմ, տեսնենք, որ այդքան էլ տպավորություն այդպես չի, օրինակ 15-20, այսինքն 15 հատ մոտավորապես հաշվել էին թիկնապահներով շրջապատված դուրս է եկել հասարակության մեջ, եւ հիմնականում մի տեղ որ հիմնական օտար երկրացիներ են, օրինակ իսկ գիտեմ մեծ թվով պարսիկներ էին մասնակցել երեք այդ գինու միջոցառման, դե գիտեք իրենց երկրում հնարավորություն չունեն, հետո պատահաբար այդ 2-3 օրը Իրանում արձակուրդի օրեր էին պետական, եկել էին իրենց հանգիստ անցկացնելու Երևանում, նաև այդ փառատոնին մասնակցելու, մեծ թվով նրանք էին լուսանկարում, եթե վարչապետ են տեսել, իրենց համար մի հատ երկրի ղեկավարը այն պատկերացում, որ մենք ունենք օտար երկրացին չունի։ Բայց դրա փոխարեն օրինակ ես պատկերների մեջ տեսամ շատ մարդիկ նույնիսկ խոսում էին անտարբերությամբ, ոչ մի ուշադրություն չեն դարձնում Նիկոլ Փաշինյանի այս կողքից քայլով։ Եվ մի կարևոր երևույթ, որ նախկինում ինքը դուրս էր գալիս նման միջոցառումների, միշտ Facebook-յան լայվով էր ինքը դուրս գալիս, այսինքն անմիջապես լայվ էր մտնում, լայվ հեռարձակում էր լինում, իր տեսախցիկները, իր անձնական կային շուրջ այդպես փորձում էին փիառանել, բայց մի տեսակ կարծես ինքնն է սկզբից մտահոգություններ ինչ է լինել մթնոլորտը։ Եվ գոնե ես միշտ եմ Վարկյան, որը ստուգեցում է հետո, եթե եղելա, չգիտեմ, իր կոմից նկարանունները չկային, ինչ որ տեսագրություններ կան, ժողովուրդն էլ կողքից էս կոմից նկարել։ Կարծում եմ ինքն էլ մտահոգ է եղել, որ կարող է այդ ինչ որ դեռ անախորժ ինչ որ բաներ իրեն պատահի, այդպես էլ լայվ չի մտել, թույլ տալով տեսնեն ինչ կարաշ կգա, եթե հնարավոր կստացվի հետո հրապարակեն, եթե չի ստացվի, այլախտեսությունս միջադեպ եղած լինի եւ այսպես ասած կադրերից դուրս։ Բայց այո, գիտեք, մի քիչ վատ եմ զգում, բայց վերջնաշխով հիմա մի 20 հատ Երևանի մեջ մի 20 հատ մարդ էլ կաղնի այդ նկարվի, դա մեր ասենք մի 10-20-30 հազար մարդ, որ մի քանի օր շարունակ մյուս մի քիչ այն կողմ հրապարակում, Ֆրանսիա հրապարակում հարավակ է անում, կամ նախկին օրը մի քանի մեծ փողոց վերև իր հրաժարականն էր պահանջում, եթե հայմատեք այդ մի 10-20 հոգուն են, 10-20,000 հոգու հետ, բնականաբար շատ փոքր թիվ է կազմում, բայց ասում եմ, ամեն դեպքում պիտի փորձեն մի բան անել, որ ինքը նաև այդ մտահոգությունը միշտ իրա կողքին ունենա, հանգիստ դուրս գալու, հանգիստ մտքով շարժվելու։ Կարելի էր օրինակ հարավակ անել Կիրակի օրը, ես անիմաստ եմ տեսում, ինչու՞ պիտի Կիրակի օրը, եթե պայքար է, եթե պայքար պետք է անել, եթե պայքարում ենք, պայքարում ինչ դադար առնել Կիրակի օրերը հանգստանալ։ Իմ համար անկապ անհասկանալի է, դու կռվում ես նշանամուտ դեմ, հետո միանգամից ասես դե լավ հիմա օգնեցի, գնամ հանգստանա, վաղարի նորից կռվեք։ Նույնքան ծիծաղելի, վալա, ասիկ եթե հարավակ լիներ, ավալաբար ինքը չէր համարձակվի տնից դուրս գալու։ Բայց կարծում չպետք է դա մեզի հուսահատեցնի երեկվա այդ գինու փառատոնի մասնակցությունը, երեկոյան եթե հարավակը որ կա, ես գնալու եմ, ուշեմ որ բոլորը կգին, կգան կմասնակցեն, մենք նորից փորձենք այդ բանը պահել, այդ գագաթակետին պահել այդ ոգևորությունը ժողովրդին, եւ հուսով որ ճանապարհը կարճ կլինի միջի այդ վերջ հասնելը։ Պարոն Մաքարյան, ամեն դեպքում ընդդիմադիր հարթակից հնչում էր, որ Նիկոլ Փաշինյան ուրել գնաս, հետապնդելու ենք քեզ, հետևելու ենք քեզ, դրանից առաջ ասում են, որ տուն առ տուն գալու ենք ձեր հետևից, պահանջելու ենք։ Այդուհանդերձ այս հայտարարություններին, երբ համապատասխան գործողություններ չեն հաջորդում, այստեղ թերանում է ընդդիմությունը, թե մարտավարական, այսպես ասած, գործողություններ եք գնահատում։ Թերացում ես չեմ կարող ասել թերանալու հարց, վստահաբար իրենք ունեն ինչ-որ պլանավորում իրենց աշխատանքներ, որ ես քան որ տեղյակ չեմ, ինչ են պլանավորել, ինչպես են արվում, հույսով եմ կարելի ավելի պլան առնում, ասեն ունեն այդպեսի մտա ինչ են ուզում անել։ Մինչ այդ ժամանակ պլանով են առաջ գնում, ես պիտի գոնե ինձ պարտականությամբ համարում վստահեմ իրեն, բայց կարծում եմ դու հավիտեն չես կարող այս ընթացքով շարունակես, այսինքն ամեն շաբաթը 4-5 օր գազ փորձը հարավականես, մեկ օր ամփոփես անցած շաբաթվա աշխատանքը Կիրակի հանգստանաս, ասես երկու շաբթի էլի արեք սկսենք պայքարել, լավ, միչև երբ այս ընթացքը շարունակվելու, միթե պետք է այդ մարտավարությունը փոխել, նոր միջոցներ կիրառել։ Բնականաբար մենք Նիկոլի նման չենք, ասենք մեր պայքարի այդպես ագրեսիվ
դուրս կանք փողոց, իհարկե քաղաքակիրթ միջոցներով ենք փորձում պայքարել, բայց պիտի հասկանանք, որ մեր դիմացի կողմը քաղաքակիրթ մարդ չի, այսինքն Նիկոլի հետ գործ ունենք, որ այդքան հեշտ այդ աթոռը չի լքելու գնա, ինքը ամեն միջոցի դիմելու այդ աթոռը պայլում է։ Հետաբար ես կարծում եմ դրա համար, որ արդյունավետ լինի մեր պայքարը, պարտավոր ենք մեր քայլերը համապատասխանեցնել նաև այն մարդու վարկագծի հետ, ում դեմ մենք պայքարում ենք, այսինքն պիտի մի քիչ էլ համապատասխանի մեր շարժումը իր Նիկոլ Փաշինյանի էության հետ։ Տեսեք, շեշտը դրվեց մի նախադասության վրա, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, եւ հայությունը հարց է տալիս այդ դեպքում որտեղ պիտի լինի Արցախը, ինչ կարգավիճակում։ Չեք կարծում, որ այստեղ եւս պետք է հստակեցում ծվի, եւ ընդհանրապես դուք ինչպես եք տեսնում, հա, Արցախի կարգավիճակը որտեղ լինելը։ Այն ոչ պետք է լինի Ադրբեջանի կարգում, կարծում եմ որևիցե մեկը մեզանից կասկած չունի, բայց այն ինչ որ հստակեցվում է, այսինքն կարելի է հասկանալ իշխանության ներկայացուցիչների հայտարարություններից, նրանք պատրաստվում են դա թողնել Ադրբեջանի կազմում առնվազն որոշակի շրջան մոռացության տալ ընդհանրապես կարգավիճակի հարցը, շեշտը դնելով Արցախի ժողովրդի անվտանգության իրավունքների վրա, որը հենց ոչինչ չի նշանակում, ուղղակի նշանակում է, որ դու Արցախի ժողովրդին համարում ես Ադրբեջանի քաղաքացի եւ Ադրբեջանից խնդրում ես, որ իրա քաղաքացիներին, որ նաեւ Արցախի ժողովուրդն ազատություն եւ իրավունքներ տա։ Սա ուղղակի անուղղակի կերպով նշանակում է Արցախը թողնել Ադրբեջանի կազմում։ Շատ բնական է, որ մեզ համար դա չպետք է, այդ նշաձողը չպետք է ինչնի, ինչքան էլ որ մեր վրա փորձում են դերսից ճնշում գործադրեն, մենք պետք է մեր պահանջը լինի նույնը, առավելագույնը, այսինքն Արցախի անկախության ճանաչումը, միջազգային ճանաչումը, մինչև այնքան ժամանակ, որ կարող ենք վերջնաշվով հետապնդենք։ Եթե այդ առավելագույնից մենք այդ նշաձողը սկսեցինք իջեցնել, հայտի չի մինչև որտեղ այդ նշաձողը իջնելու, այդպես պիտի հասկանանք ու մենք գործունենք վերջնաշվով Ադրբեջանի տեսանկյունից, այս պահին Արցախի հարց գոյություն չունի, այսինքն ինքը միանգամից ջնջել է, ու ասում է Արցախի հարց գոյություն չունի, իր դիտանկյունից Արցախը Ղարաբաղը, որը մտնում է Ադրբեջանի կազմի մեջ։ Ես կարծում եմ, մեր պահանջը միջազգային հարթակում պետք է լինի պահանջել, շարունակել նույնությամբ պահանջել Արցախի անկախության ճանաչում։ Իհարկե գիտեմ շատ դժվար է այսօրվա պայմանները, եթե նկատի ենք առնում, մի քիչ կարող է շատ երևակայական մի բան թվալ այսօրվա իրավունքները նկատի առնելով, բայց արդյունքը դա միտի մեր պահանջը լինի, փորձենք դա իրականացնել։ Հենց դրան է ուզում անդրադառնալ պարոն Մարկարյան, արդյոք կենացների չի վերածվում, հա, այս հայտարարությունները, երբ այսօր ըստ էության Հայաստանը որպես անվտանգության երաշխավոր Արցախի համար գրեթե ոչինչ չի անում, հա, նույնիսկ գլխավոր շտաբի պետ չունենք։ Պետք է ասա, մենք հիմա անվտանգության երաշխավորն ենք Արցախինը։ Համանակին է, հիմա չենք։ Համանդրությամբ դեռ համանդրության չի ընդգրկված, բայց եթե դու Արցախի ժողովրդի համար երաշխիքներ ես պահանջում Ադրբեջանից, ուրեմն Ադրբեջանն է երաշխավորը, ոչ թե դու։ Այսինքն մենք այդ մեր երաշխավորի դերը թողել ենք, վայր ենք դրել այդ պարտականությունը, եւ հիմա Եվրամիությունից կամ ուրիշից խնդրում են գնա Ադրբեջանից խնդրի, որ գա երաշխավորի։ Միշտ տարիներ շարունակ մենք ենք երաշխավորել այդ իրավունքները, ազատությունները, ամեն ինչը։ Հետո որ ես չեմ կարծում, ենք այսօր այլևս հիմա այսօրվա իշխանությունները իրենց Արցախի հարցի կամ համանդակության երաշխավորը իմ կարծիքով չեն համարում։ Իրենք փորձում են այս հարցը մի կերպ փակել, այդ երաշխիքները ստանալ Ադրբեջանի կողմից եւ համոզել, որ Արցախի ժողովրդը կապրի անվտանգություն կունենա, դա այդպես էլ համոզվենք։ Այսօր Արցախի ժողովրդի անվտանգությունը պաշտպանում է ռուս խաղապահը, իշխանությունը բանակցում է Բրյուսելում Արցախի շուրջ։ Այս տրամաբանությունը ո՞րն է եւ ի՞նչ խնդիր են փորձում սրանով լուծել, հա, երբ ռուս խաղապահը այնտեղ կանգնած է, իսկ իրենք Բրյուսելում Շարլ Միշելի հետ են քննարկում։ Իսկ ռուս խաղապահների ներկայությունը անժամկետ հոչի, վերջնաշվով գիտենք 5 տարվա համար են նրանք, այդ 5 տարվից արդեն մոտավորապես շուրջ 3-2 տարին արդեն անցնում է, մնում է 3 տարի, մինչև համաձայնագիրը գլուխ կա ստորագրվի, նրանից հետո Ադրբեջանի պահանջով 6 ամիս, ասենք, միջի պայմանագրի ավարտը կարելի է, նրանք պարտավոր են լինելու հեռանալ, չեն կարող բռնի ուժով այնտեղ մնալ։ Հետաբար ժամանակավորապես են նրանք անվտանգությունը երաշխավորում, բայց եթե Ադրբեջանի կողմից միջազգային առությունը, այսպես ասած, երաշխիքները ստանա Արցախի հարցի անվտանգության համար, շատ պարզ է, որ հետո հարցականին տակ է գնալու նաև Ռուսաստանի խաղապահ ուժերի ներկայությունը տարածաշրջանում եւ պահանջելու են նրանց հեռացումը։ Հետաբար դրանից հետո նրանք այլևս այդ երաշխիքն էլ չեն կունենալու ռուսական ուժերի ներկայության։ Կարծում եմ հիմա ուղղությունը այդ ուղղությամբ են գնում, այսինքն ինչ որ երաշխիքները ստանալ անվտանգության իրավունքների կապակցությամբ Արցախայությանը, ու հետո հարցնել այնտեղ, իհարկե իդեպ ասեմ, որ Ադրբեջանը այդ երաշխիքները շատ հանգիստ կտա, գոնե սկզնական փուլում այդպես տպավորություն ստեղծելու համար, որ ինքը քաղաքակիրթ է, Արցախի ժողովրդին համարում է իր քաղաքացիներ, վստահ եք ամենաբարձր մակարդակում կսկսի հարգել Արցախի ժողովրդի իրավունքները, տպավորություն ստեղծելու համար գոնե ժամանակավորապես։
ու նման պայմաններում հետո հարցականի տակ են դնելու ռուսական խաղապահ ուժերի ներկայությունը, իսկ եթե նրանք արդեն հեռացան, մենք էլ չեղանք այնտեղ, հետո Ադրբեջանը ինչպես ուզում է կարող է փոխել իր վերաբերմունքը, դա արդեն գիտեք պատմականորեն իրանք ինչպես են վերաբերվում այս հետ միշտ։ Տեսեք, ընդդիմությունն էլ իր ծրագրային դրույթներում հույսեր է կապում Հիակոմինսկի խմբի հետ, հղում անում, հա, այդ ձևաչափին, սակայն Հիակոմինսկի խումբը ըստ էության որպես այդպեսին գոյություն չունի։ Հետևաբար կա կամ Բրյուսելյան ձևաչափ, կամ Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան ձևաչափը։ Որտեղ ենք մենք առավել շահավետ դիրքերում եւ որտեղ կարող ենք, այսպես ասած, Արցախի շահը առաջ մղել։ Սակայն որ ՀՀԿ-ը միսի խում գոյություն ունի, կարծեմ բոլորն են հաստատել են։ Վերջի շրջանում դուք ոչ մի անգամ չեք տեսնի, որ ասենք երանախագահները միասին այցելուշան գնան Բաքու կամ Երևան, այլ Արցախը չաշված, որ այլևս չեն գնում։ Այսինքն այդ երանախագահությունը այլևս գոյություն ունի։ Առանձին ամեն մեկ առանձին են գալիս, Կասպերչիկ առանձին է գալիս, մյուս առանձին է գալիս։ Սա խոսում է այն մասին, որ նման ձևաչափ գոյություն ունի, որքան էլ որ Նիկոլ Փաշինյանը փորձի հղումներ կատարել, կամ մեր ընդդիմությունը փորձի հղումներ կատարել, դիմացի կողմը, որ Ադրբեջանն է, եթե չկա նստի բանակցության սեղանին ՀՀԿ Մինսկի ներկայությամբ, ուրեմն այդ հարցը գոյություն ունի։ Դու միակողմանիորեն կարող ես բանակցության սեղանից հեռանալ, բայց բանակցության սեղանին վերադառնալով մար երկու կողմերի համաձայնությունը անհրաժեշտ։ Ես այդ կողմերից մեկը չի համաձայնում ՀՀԿ Մինսկի ձևաչափը կանստել բանակցության, չի լինի այդ ձևաչափը։ Եվ հիմա ցավոք չէ, գիտեք, բանակցությունները հիմա ասեմ անորոշությունը շատ հստակ է։ Մի օր Նիկոլին կանչում են Մոսկվա, Մոսկվայում է խոսում, հաջորդ օրը Բրյուսելում է, Բրյուսելի հետ է պայմանավորվում, էլի մյուս օրը եթե Մոսկվա կանչեն գնալու է, անկեղծորեն հայտնի չի, թե ինչ է տեղի ունենում, կարծեմ այս հիմա մի հատ իրավիճակի մեջ ենք հայտնված, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պահելու համար պատրաստ է ով ինչ ցանկանում է տալ, մի փոքր աջակցություն ստանալու, մի փոքր երաշխիքներ ստանալու, որ իրեն կօգնի դրա վրա կարողություն անել եւ պահել իր իշխանությունը։ Ու այս իրավիճակում կարծեմ բոլորի համար Նիկոլի Փաշինյանը շատ է լավ, այսպես ասած, ֆիգուրա այստեղ մնալու համար, որտեղ կարող են իրան ամենաքիչ աջակցությունը ցույց տալով ամեն ինչը ստանալ։ Շատ բնական է, որ մենք մեր ապագա պետք է տեսնենք մեր պատմական դաշնակիցների մոտ, այսինքն նա ով մեզից ավելի մոտ է գալել, մենք ավելի շատ կոնե ես այս պահին, եթե ռուսական խաղապահ ուժեր են այդտեղ տեղակայված, շատ բնական է, որ առաջին հերթին մենք նրանց հետ պարտավոր ենք հույսեր կապել, մեր անվտանգության հետ կապված։ Վերջնասով այդ երակող հայտարարությունը նոյեմբերին, դրա տակ Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարներից բացի Ռուսաստանի ղեկավարի ստորագրությունն է տրված։ Շատ պարզ է, որ այն շրջանում Եվրոպան դուրս մնաց այս խաղից, Եվրամիությունը չմասնակից չեղավ այդ հայտարարությանը, դա իրենց դուրս չի գալիս եւ մի տեսակ իրենց դուրս էին ազգում խաղից եւ փորձում են ամեն կեր վերադառնալ տարածաշրջան, եւ հենց այդ պատճառով է, որ տեսնենք վերջի շրջանում սկսել են ակտիվանալ, Նիկոլին կանչում են անընդհատ Բրյուսել, այնտեղ փորձում են պայմանավորվածություններ իրենց վերահսկողության տակ լինի, թե հիմա կողմերից որևէ որ մեկին կհաջողվի Նիկոլին համոզել կամ ինչ որ բան պարտադրել Նիկոլին, հիմա կարծում դժվար է ասել, բայց տեսնենք ապագան ինչ կլինի։ Պարոն Մաքայան, գուցե ժամանակ դեն այն ստեղծված իրավիճակում դիտարկել նաև միութենական պետության ձևավորման խնդիրը, հա, ինչպես Ռուսաստան, Բելարուսն են կազմել, այլ մաս կազմել այդ պետության, եւ գոնե այս պահին այդ ճանապարով պահպանել Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը։ Այս հարցը դժվարանում եմ կարծիք հայտնել, որ լավա թե ոչ, միտումից մեկ ավելի շրջայաց լինել այս հարցի կապակցությամբ, վերջաշում մենք միշտ որ ձևով դաշնակցության մեջ կանք, ասենք Ռուսաստանի հետ, եթե ՅԱՏՄ-ի անդամ ենք, տնտեսական առումով նույն գոտու մեջ են գտնում, սերտ կապեր ունենք, այդեն մի տեսակ այդ միութենական պետությունը ստեղծվում է, պիտի մի քիչ ավելի պարզ դառնալ միութենական պետություն ասելով ինչ ենք հասկանում, եթե օրինակ եմ Եվրամիության նման մեկ բան է, որ ամեն երկիր ունի իր անկախությունը, բայց ունեն մեկ ընդհանուր սահմաններ, այդտեղ ված բանը գուցե ասենք հնարավոր չի, բայց ասում եմ, պետք է հստակ լինի, ով ինչ կարգավիճակով է մտնում այդ միության մեջ, ինչ է ստանում, ինչ է տալիս դիմացը։ Եթե չեմ սխալվում, նախագահ Քոչյանը հարցազրույցներից մեկի ժամանակ նույն կետը դրեց, երբ որ այդ ամբողջը պարզ լինի, հետո կարելի է շատ հստակ որոշել, որ լավ է մտնել միութենական պետության ձևաչափով առաջնորդվել, թե ոչ։ Մինչև ասենք այդ հստակություն չկա այդ ձևաչափերի մեջ, ես կարծում եմ մի քիչ մա դժվար կլինի կնահատական տալ։ Այդուհանդերձ աշխարում էլ է, հա, հիմա ջրբաժանները շատ հստակ դրվում, կամ այսպես ասած Ռուսաստանի հետ էս, կամ Ռուսաստանի դեմ։ Հիմա մենք կարողանալու ենք շարունակել եւ-եւի քաղաքականությունը։ Ցավոք չէ, մենք ներքաշվել ենք այդ խաղի մեջ, մի խաղ, որ ընդհանրապես լավ չէ, որ մենք մտնենք։ Հիմնարվում է, մենք պետք է հերոս մնանք այդ կամ այս կողմ կամ այն կողմ լինելուց, որտեղ մենք ինքնաբեր չունենք այդ պատերազմի հետ պատերազմյան շրջանում ամեն ինչը կորցրած վիճակի մեջ պարտություն կրած, որպես պարտություն կրած մեկ անձի միջոցով ղեկավարվող երկիր,
Իրավիճակը դժվար է լինելու, եթե դու փորձես կողմերից մեկի, այդպես ասած, ճամբարում մտնել եւ փորձել։ Իսկ ասում եմ, ամենախելացի բանը կլիներ խելոք կերպով մնալ չեզոք դիրքի մեջ եւ փորձել մեր սեփական հարցերը լուծենք, ինչ որ տարիներ շարունակ մենք արել ենք, իհարկե այս արճակատումը առաջին անգամ չի որ ստեղծվել, հիմա մի քիչ սրվել է, բայց արևմուտքի կամ Ռուսաստանի միջև այդ արճակատումը միշտ էլ գոյություն ունեցել, բայց միշտ էլ մեզ հաջողվել այդպես մի հատ միջին ճանապարհ գտնել, որովհետեւ կողմին դժգոհում չպատճառելով, վստահություն ցուցաբերելով երկու կողմերին, մենք մեր շահերը պաշտպանենք եւ կարողանանք երկու կողմերից էլ մեզ շահերը ապահովող ինչ-որ բաներ ստանալ։ Բայց երբ դու մտնում ես մեկի ճամբարի մեջ, սկսում ես այդ խաղերով զբաղվել, արդեն հայտնում ես վատ վիճակի մեջ, հատկապես եթե չունես հակարկության որևէ բան, եւ պարտավոր ես անընդհատ կամ մեկին ենթարկվել, մյուսի դեմ դուրս գալ կամ եւ հետո նրանք էլ հասկանում են, որ դու կեղծավոր ես, այսինքն դու անկեղծ ես քո հարաբերությունների մեջ եւ այն ուշադրությունը պետք է քո հանդեպ ցուցաբերվի չի լինում։ Բարմ Մարկարյան, վստահ եմ, որ այս օրերին, հա, ակցիաների եւ հանրավակների մասնակցելով կհամաձայնեք, որ լաոն այդուհանդերձ զարթնել է։ Հիմա ինչ է պետք լաոին հետագա քայլերի համար ձեր գնահատմամբ։ Ես մի քանի անգամ հարցազրույցներ քայլեր ունեցել եմ, ասել եմ, մեր շարժումը լավ շարժում է եղել, արդյունավետ է եղել մինչև այստեղ։ Իհարկե շատերը փորձում են ասել ցախողել է, 100% արդյունավետ չի, եթե Նիկոլ Փաշինյանը դեռ իշխանության է, բնականաբար ինչ որտեղ մենք թերություն ունեցել ենք, որ 50 օրա մոտավորապես փողոցում ենք, բայց Նիկոլը դեռ շարունակում է մնալ իշխանության։ Բայց շատ ձեռքբերումներ ունեցել ենք, վերջնաշվով մի շրջանակար Նիկոլ արդեն ապահով էր զգում իրեն, հագից դուրս էր գալիս, հիմա արդեն մի քանի շատ ոստիկանության թիկունքում է կրկին թաքնված։ Ազգային ժողով այդ իմաստով այլևս հիմա գոյություն չունի, նիստերը բոյկոտված անդիմության կողմից։ Այն բոլոր որոշումները, որ ընդունում են ազգային ժողովում, խորհրդանական մեկ համակարգում ընդունում են մեկ կուսակցության ձայներով, ինչ որտեղ սա արդեն լեգիտիմության հարց է այս ներկա իշխանությունների համար։ Եւ կարծում եմ, սրանք բոլոր այսօրվա շարժման ձեռքբերումներից են, որը չպետք է անտեսել, վերջնաշով ձեռքբերում են ունեցել, բայց թերություններ կան։ Օրինակ թերություններից մեկը, ես միշտ ասել եմ այս քանի օր, դա բացն է, որ մենք ունենք միջազգային հարության հետ մեր շարժումը ճիշտ ճեվով բացատրելու նրանց և նրանց հետ կիսվելու, որ այս շարժումը երևությամբ ինչ է ներկայացնում և ովքեր են կանգնած այս շարժման հիմքում։ Ցավոք սրտի փորձ եք կատարում սխալ տպավորություն ստեղծել։ Մի քանի օր առաջ, օրինակ, Open Democracy կայքը սորոսական հոդված էր տպագրել անգլերենով, վերագին է դրել էր միլիոնատերերի հեղափոխություն։ Շատ բնական է, անգլերենով այդ հոդվածը դեռ search-ը անում սկսում է տարածվել, սխալ տպավորություն է ստեղծում այս շարժման մասին։ Փոխարեն մարդիկ մտածեն, որ այս շարժումը հայրենիքի փրկության համար է, Արցախի հարցն է դրված այս շարժման հիմքում։ Այնպեսի տպավորություն է ստեղծվել, որ մի շարք նախկին, այսպես իշխանության ներկայացուցիչներ, որոնց ասենք առանձնատներ հիմա հակակոռուպցիայի պայքարի շրջանակում հարցականի տակ գնացել կամ շուտով պետք է ունազրկվեն, օրինակի համար, պայքարի են դուրս եկել Նիկոլ Փաշինյանին, որ իրենց ունեցվածքը պահեն։ Այսպեսի տպավորություն է ստեղծվում եւ խեղաթյուրվում այս շարժման իսկական էությունը արևմտյան աշխարհում։ Եվ միայն սորոսական խնդիրը չէ, օրինակ այս Հարևան Իրանի մեջ էլ ճիշտ պատկերացում չունեն նրա այսօրվա շարժման մասին։ Այնտեղ էլ տպավորությունը այնպես է, որ նախկինները եկել են, ուզում են վերադառնալ ամեն գնով իշխանության, վրեժ լուծել Նիկոլ Փաշինյանից, ժողովրդին բերել են փողոց։ Բայց այն գաղափարը, որ այս շարժման հիմքում հայրենիքի փրկությունն է, Հայաստանի անվտանգությունն է, Արցախի անվտանգությունն է, դա պետք է բացատրվի միջազգային հարությանը, եւ օրինակ ասուլիս հարաբերելու միջոցով, դեսպանատների ներկայացուցիչների հետ շփման մեջ մտնելով դիմադրության շարժման ղեկավարների պարտականությունը նաեւ այդ է, այսինքն մենք ներքին լսարանի նաեւ պիտի փորձենք այդ արտաքին լսարանի համար բացատրել այս ամենը։ Այդ բացը նաև պետք է Սփյուռքը լրացնի։ Ինչու Սփյուռքում լավն չի զարթնել, պարոն Մարկարյան։ Սփյուռքում արտանանում է, ինչու՞ չէ, ես դες վստահեցնում եմ, որ այնտեղ սկսում են արտանանալ։ Օրինակ, ես մեր մոտ Լոս Անջելեսում, եթե մի քանի ամիս առաջ հարավայք են կանում, չեն կարող այդ հավաքնել, որ ընդ թե մի 10-20 հոգի մարդ կարող են հավաքել, փաթաոքս էլ այդպես է։ Բայց վերջին այս շարժման ձևավորումից հետո 3 հատ հարավայք են ունեցել, 3 հատ հարավակներին էլ մի քանի 100 մարդ արդեն սկսել մասնակցել գալ։ Շատ մեր համար շատ ոգևորիչ է, այսինքն մենք չէի գալ պատկերացում այդքան մարդ միանգամից մի հայտարարության դուրս կգա փողոց եւ եկան, մասնակցեցին։ Իհարկե ինչպես այստեղ, այնտեղ էլ օրինակ դաշնակցության անթիվ շարժիչ ուժը բնականաբար դաշնակցությունն է, կառույցները որ այդ գործը ղեկավարում է, բայց դաշնակցության անվան տակ չի, բոլոր համախաղ ուժերը, ովքեր Նիկոլի դեմ են, մասնակցում են։ Իհարկե բացառությամբ սասնածրերի նրանք չկան, չեն մասնակցում, բայց մնացած բոլոր ուժեր, ովքեր Նիկոլի դեմ են, նաև ովքեր ասենք 2018 թվականին շատերը Նիկոլային պաշտպանել, այսօր մեր կողքին կանգնած պայքարում են Նիկոլի դեմ։ Այս միտքսնա, որ այդ լաոն զարթնում է, բայց վերջնաշխով այդ հիասթափությունը
գոյություն ունի Միացյալ Նահանգների այդ հասարակությամբ, այսինքն մարտի 44 օր դուրս էին եկել, պայքարում էին, Արցախ-Արցախ էին անում, ու միանգամից ամեն ինչը մեկ գիշերվա մեջ տեսան ոչինչ չէր, այսինքն սխալվել են, խաբվել են, իրենց մեկիչ ամոթի զգացում ա, գուցե հիասթափության կամ ուսալեկության զգացում ա, այդ մտնոլորտը դեռ գոյություն ունի։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այնպես չի, որ այդ մարտի եթե չեմ հասարակում մեր հարավակների Նիկոլեն պաշտպանում։ Նիկոլի պաշտպանողները ինչպես այստեղ միած շատ փոքր հատված են, ունեն իրենց ֆեյքերը, իրենց ագրեսիվ են ներկայացնում, մեծ են ցույց տալիս, թվով շատ են ցույց տալիս, բայց հավատացնում եմ ձեզ այդպես չի։ Մի հստակ ապակողնորոշ չի կարող կողնորոշվել, ինչ պետք է անել, եւ հիմա աշխատանք հիմնականում նրանց վրա է, որ զարթնեցնենք, դուրս բերենք լավ ունեն։ Բայց մի բան է նկատի առնել, որ վերջնաշով եթե ասենք Լոս Անջելեսում 1-2000 մարդ էլ բերենք փողոց, դա Հայաստանում իշխանապահության չի անգեցնելու, այսինքն ինչու 2018 թվականին դեպքերն դեռ 2018 թվականին աջակցեցին շարժմանը, վերջնաշով երբ որ հաղթանակ եղավ, հետո եկան դուրս սկսեցին փողոցներում պարել, բայց այնպես չէր, որ ասենք Լոս Անջելեսում, որտեղ փողոց էին դուրս եկել, այսպես Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, ինչ որ ազդեցություն կարող է ունենալ, բայց այդպես ուղղակի չի, որ ասենք եթե մեզ հաջողվի 100,000 մարդ դուրս բերել, իշխանապահություն կլինի Հայաստանում, իսկ եթե չեն կարողանում դուրս բերել, չի լինելու։ Մի քիչ խորհրդանշական է մեր պայքարը Սփյուռքում, որպես Սփյուռք ներկայանում ենք, մեր խոսքն ենք ասում, մեր պահանջն ենք ներկայացնում, բայց հիմնականում այստեղ է, որ ժողովուրդը պիտի դուրս գա փողոց, մնա փողոցում, եւ ես ձեզ վստահացնում եմ, եթե մի 40-50,000 մարդ գա փողոց, փողոցում պահեն իրան ընդդիմության ղեկավարները, 4-5 օր պահեն փողոցում եւ չուղարկեն տուն, այս իշխանությունը չի համբերի, ոչ միայն այս իշխանությունն ունի լեգիտիմ իշխանությունը, չի կարողանա դիմադրի այդ շարժման դիմաց։ Մի քանի ասենք 30-40,000 մարդ ամեն հարկավոր մնան փողոց, 4-5 օր փողոցում չգնան դուք։ Արդեն 30-40 օր է սպասում ենք այդ մարդկանց, նրանք չեն գալիս, բարմա։ Ոչ չեն մնում փողոց, գիտեք։ Դեռ բեկում հնարավոր համարում եք, որ կլինի։ Ի վերջո գուցե ժամանակն է անուններ տալ, թե Նիկոլ Փաշինյանին օրինակումով ենք փոխարինելու, որպեսզի ժողովրդի համար էլ հստակություն լինի, թե ում հետևից են գնում։ Գուցե պրիմիտիվ թվա, բայց մարդկանց մի զանգված կա, մի մեկը հետևողական այս հարցի պատասխանն է ուզում ստանալ։ Գիտեք, եթե այնօրվա միջադեպը, որ տեղին ունեցավ, հունիսի 3-ին էր, եթե Նիկոլի, օրինակ Նիկոլը լիներ ընդդիմության ղեկավար, վստահ եղեք հաջորդ օրերը շատ ավելի այլ ընթացք ունենար հարավակները։ Մենք հաջորդ օրը գնացինք մի հատ խաղացույց արեցինք, երկրորդ օրը ոչ ոք չկար փողոցում։ Գիտեք, առիթները փախցնում ենք, այդ է խնդիրը, որ ժողովուրդը չի փողոցում, չի այսօր, այդ առիթը չպետք է փախցնի, այսինքն երեք պետք է նաև ժողովուրդը լիներ, ավելի մեծ թվով լիներ, հատկապես Կիրակեր, Արցախորեր, թիվ ապահովել, բերել փողոց, պահել, եւ այդ շարունակականությունը լինի, այսինքն իշխանությունը իմանում է, դե լավ, այսքան գալիս են, մի 4 օր հարավակ են անում, 5 օր հարավակ են, 6-րդ օր ապոպում են, 7-րդ օրն են չեն աշխատում, ընդհանրապես հանգստանում են։ Դե իշխանությունն մի առժամակար անսովորում արդեն այս ընթացքին, վաղ չի զգում քո շարժումից, այդա պիտի կարողանաս այդ փողոցում պահելը մտավախությունը։ Գիտեք, առաջին օրերը, որ միանգամից անունազանդության շարժում եղավ, շփոթարարությունը իրենց մոտ նկատելի էր, որ մի տեսակ շփոթվեցին, չէին իմանում ինչ պետք է լինի, բայց հետո կարծես կամաց-կամաց իմացա, մի երկու ժամ փողոց են փակում, հետո գնում են, այսօր գրեթե հարավակ են անում, մի հատ քայլեր են անում, հետո գնում են տուն, էլի վաղը գալիս են։ Դու չպետք է այդպես խաղաս իշխանության հետ, եթե պիտի անկախատեսելի լինես, գիտես, չհասկանա, որ դու ինչ ես ուզում անես։ Դա է մեր պայքարի, կասեմ, գաղտնիքը, որ ասում եմ, որ ընդդիմությունը հասկանա։ Ժողովրդին բերեն փողոց եւ մի քանի օր պահեն, կասեմ, ժողովուրդն էլ հասկանա, եթե ուզում ա ձերբազատել այս իշխանությունից, չի ուզում ամիսներով գալ գնալ, ավելի լավ է մեկ շաբաթ մնա փողոցնում, գործ ավարտին հասցնի, հետո գնա տուն, քան թե ամեն ամիս գնա գա, վերջում էլ շարժում մտնի փակում։ Պարոն Մաքայան, ցուցարարներից կրկնակի երրակի անգամ ավելի ոստիկաններ են հայտնվում, ընդ որում երկաթյա վահաններով, ամեն ինչով, հա, ինչի պակասը փաստորեն 44-օրյա պատերազմում կար, հիմա փաստորեն տեսնում ենք, որ ոչ մի բանի պակասը չունենք։ Ինչ է սա նշանակում, այլևս ոստիկանապետություն ենք դարձել եւ ինչ եղավ այն, որ մենք ժողովրդավարության բաստիոն էինք, ժողովրդավարության մասին ֆորումներ էր արվում ընդամենը մի քանի շաբաթ առաջ, այս ամենը միֆ էր։ Բնական է միֆ է, չեմ կարծում այսօր որևիցե խելացի մարդ կարող է հավատալ, որ Հայաստանը ժողովրդավարության բաստիոն է կամ ինչպես Նիկոլը փորձում ներկայացնել հայկական ժողովրդավարության։ Իհարկե, մի տեսակ ուծե ճիշտ է, այսինքն մի տեսակ կանցեմ ժողովրդավարության հայկական տեսակ է ձեզպես ա Նիկոլի պատկերացածը, որ մի կողմից խոսում ես ժողովրդավարության մասին, գիշեր ոստիկանության տանում ես, ինքդ պահկվում ես մի քանի շերտ ոստիկանության թիկունքում, հետո ինքդ ես սադրակ ես հրարում, հետո նռնակ ես նետում դեպի իրենց կողմը։
Կարծում եմ անիմաստ է այսօր խոսել ժողովրդավարության բաստիոն լինելու մասին։ Նաև միջազգային շատ կառույցներ, մի քանի կառույցներ արդեն իսկ հաստատել են, որ այդ ամեն ինչը ցուցանիշներով խոսում են, որ ճիշտ չի, այսինքն այդ ամբողջ հավակնությունները, որ անում են։ Նիկոլ, երբ հարցացած, երբ որ խոսում են հարաբերս այդ զեկույցները կամ իրեն սխալ են տալիս կամ ինքը միտումնավոր հատվածավար է ներկայացնում, բայց եթե գնանք այդ զեկույցները, որ հաճախին կառավարության նիստում ներկայացնում են, որ այսինչ կառույցը մեր մասին այս զեկույցն հարաբերակալ օնակ անցած տարվա կապակցությամբ, եթե ամբողջությունն եք նայում, տեսնեք լրիվորեն այլ բան է ասված այդտեղ։ Իսկ մեկ հատվածը հանում են, որ իրեն ձեռնտու է դա են ներկայացնում։ Կրկին ու վերադառնալ իմ առաջվա հարցին, մի քիչ մեր թերությունն է, որ չեն կարողանում ներքին իրավիճակը ճիշտ կերպով արտացոլել դրսի աշխարհում։ Պեշաշով, օրինակ, Ամերիկայի դեսպանը չի արձագանքում, Եվրամիության ներկայացուցիչը այստեղ չի արձագանքում, բայց այդ երկրներում կան նաև քաղաքացիական հասարակություններ կան, օրինակ Միացյալ Նահանգներում, օրինակ ընդդիմադիր դաշտում են աշխատում, կամ եվրոպական երկրներում ընդդիմադիր դաշտում են աշխատում, նրանք կարող են իրենց երկրների վրա ճնշում բանեցնել հակառակ կողմից, որ դուք ճիշտ արձագանք տվեք այս երկրում տեղի ունեցող իրադարձություններին։ Մենք ենք, որ պիտի կարողանանք շփման մեջ մտնել դրսի աշխարհի հետ, իրանց լրատվամիջոցների օգնությամբ, կամ իրենց քաղաքացիական հասարակությունների շփման մեջ մտնելով, կանչելով իրենց բերելով, բացատրելով մեր շարժման մասին, փաստեր ներկայացնելով, եւ այդ ճնշումը նաեւ պիտի թիկունքից լինի, ասենք Միացյալ Նահանգների դեսպանի Եվրամիության ներկայացուցիչը, որպեսզի ճիշտ արձագանք է։ Այս 30-40 օրերին անգամ մարզպետարանի մի վարչության պետ չեղավ, որ իր պաշտոնից հրաժարվի, դուրս գա, այսինքն նկատենք, որ իշխանությունը ընկրկում է։ Ինչի մասին է սա փաստում, ամեն դեպքում իրենք կուր կոլեկտիվ են, թե պարզապես վտանգներ են տեսնում հենց նաև նրանցից տարանջատվելու առումով։ Իհարկե մարզպետները չէ, բայց եթե տեսանք պատգամավորները բազմաթիվ մարդիկ դուրս եկան, այսինքն քաղաքացիական պայմանագրից պատերազմից հետո հեռացան, մարդիկ խոշոր մաս այսօր ընդդիմադիր դաշտում են, ամենաթունդ կերպով քննադատում են Նիկոլին, ովանց հիմա խորհրդարանում հակառակ տեղում են նստած Նիկոլի դեմ։ Էնպես էլ չի, որ մարդիկ չեն լքել իրեն, բայց բնականաբար շատ մարդիկ կան, որ ժամանակ առանց Նիկոլի իրենք ոչինչ են։ Բնականաբար չի ճակ, որ Նիկոլը կա իրենց գոյություն իմաստ հաստանում, որից է պաշտոնի կարող են, լավագույն դեպքում կարող են պիտի գնային իշտ որտեղ, այսինչ գիտեմ, միշտ որ փաբում կամ կաֆեում աշխատեն որպես մատուցող, հիմա եկել են դարձել խորհրդարանի պատգամավոր կամ իշտ։ Այդ մարդիկ բնականաբար իրենց գոյությունը կապում են Նիկոլ Փաշտյանին, եւ միջավայր շարունակելու են մնալ իր կողքին։ Բայց այն պահին, երբ Նիկոլ Փաշտյանը սկսեց իր իշխանությունը այդպես ճակեր տալ, ես վստահ եմ նրանք առաջինն են լքելու այդ նավը եւ դուրս կան, եւ ես կարծում եմ դա այն կետերից մեկն է, որի վրա կարծում եմ ինդիմությունը պետք է աշխատանք տանի եւ սկսի նաեւ այդ մարդկանց այդ շփման մեջ մտնել։ Խոսում է, որ ոմանց հետ խոսում ենք, շփումներ կան, ես հիշում եմ, որ արդյունք կտա եւ այս համակարգը նաեւ մեջտեղից կսկսի փլուզվել, այդպես ճակերը կտա ու կփլուզվի Նիկոլին։ Պարմանքան նաեւ կսմիցներ կան հենց ընդդիմության շարքերում, հա, մեկը մյուսին մեղադրում է, որ 18-ին դուք էլ էիք պաշտպանում Նիկոլ Փաշինյանին, մյուսներն ասում են ավելի ակտիվ չեք պայքարում, մի քիչ թեթև եք պայքարում, այսինքն այս ներքին խլրտումներն էլ, հա, զուգահեռ շարունակվում են։ Սա ինչ որևէ ազդեցություն ունենալու է շարժման հիմնական գաղափարի վրա, թե կկարողանա ամեն դեպքում ընդդիմությունը վեր կանգնել այդ ամենից։ Ցավոք, ծերտե բացասական ազդեցություն թողնելու ավելացնով, եթե այդ քննադատությունը կատարվում է, չի կարող անազդեցիկ լինել։ Ես կարծում եմ, մենք պետք է մեր միասնականությունը պահպանենք, ոչ այն ընդդիմությունը պետք է հասկանա, որ այս պահին միայն միասնության մեջ է, բայց անկեղծ լինենք, որ այդ տարաձայնությունները երբեմն շատ նկատելի է։ Սխալ ինչ-որ քայլեր են ձեռնարկվում որոշ ընդդիմադիր գործիչներ, որոնք հարվածում են շարժմանը, դա բոլորը հասկանալի է, պիտի խուսափել, կարծեմ պիտի գիտակցել, որ այս պահին քննադատությամբ չի, պիտի իրար կողքի կանգնենք, քննադատության ժամը կգա, երբ որ այս իշխանությունը չեղավ, հետո կարելի է նստել մեկս մյուսին քննադատենք, մեկս մյուսի թերություններն ասեն։ Ես էլ եմ շատերի կապակցությամբ քննադատություն ունեմ, իրանց վերաբերմունքի կապակցությամբ, իրանց անցյալի կապակցությամբ, Facebook-յան գրառումներից շատերին ես էլ դժգոհում եմ երբեմն։ Բայց միշտ որ տեսով ինքնաբար մի գիծ եմ սահմանել, որ առայժմ որևիցե մեկին չքննադատեմ, չգրեմ, մի բան չասեմ, մինչև այն ժամանակ, երբ ես արժանավոր արդյունք ունենալու այդ միասնականությունը պահպանելու համար։ Հետո երբ արդյունքի հանգեցին, կարելի է տարբեր ձև վերաբերվել։ Եվ ցավոք, ես դիտի գիտեք, երբեմն նայում եմ մարդիկ, օրինակ, ընդդիմությանը քննադատում են, իրանք իրենց ընդդիմադիրը ներկայացնում, բայց հայս հարավակներից որևէ մեկին ես գոնե տեսագրությունների մեջ նայել եմ, չեմ տեսել իրենց, վերջին օրերին չեմ տեսել ներկայեմ, բայց ակտիվորեն ասում են՝ «Բա դուք ինչու կերակի օր հարավակ չարեցիք»։ Լավ, դուք նախկիները, որ եղել եք, մեկին դուք չեք մաստակցել, հիմա խնդիրեք դրա ինչու կիրակի չեղա, լավ, սխալ է, որ կիրակի չեղա,
Բայց նաև քննադատելու համար դու պիտի նաև ակտիվ մասնակից եղած լինես այդ հարավակներին։ Դրսից նստել նաև քննադատելը շատ էժ գործ է, բայց կարծում նաև պետք է գալ դաշտում լինել, պայքարել ասպարեզում եւ հետո այդ քննադատելու իրավունքը ձեռք բերել մի տեսակ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ։